Գյումրին իր կոլորիտով ու պատմաճարտարապետական շինություններով մշտապես գրավիչ է եղել զբոսաշրջիկների համար։ Ոլորտում ձեռնարկված բարեփոխումների շնորհիվ այս տարվա առաջին կեսին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ նկատվում է զբոսաշրջիկների թվի աճ։ Հյուրանոցների, հյուրատների եւ այլ կացարանների թիվն է մեծացել, այսինքն Գյումրիում կարող է տուրիստը հյուրընկալվել եւ ապահովվել մի քանի օրվա կացությամբ։ Տոկոսային առումով մենք կարող ենք համեմատական կատարել 17-ը եւ 18-ը, 19 թվականին դեռ ամփոփված տվյալները դեռ չունենք, բայց սակայն կիսամյակային կտրվածքով մենք կարող ենք արդեն համատել մյուս կիսամյակների շրջանակները։ Եվ մենք տեսնում ենք, որ զբոսաշրջիկների թիվը մենք ունենք 16%-ի աճ եւ ունենք 12%-ի արդեն իսկ հյուրանոցային եւ համապատասխան B&B-ների, հյուրատների, զբոսաշրջիկների թվի տոկոսի աճ։ Միշտ բարձրացնվող հարցերից մեկը ենթակառուցվածքների զարգացումն է։ Տեսեք, 1-2-3 փողոցի վերանորոգումը արդեն սա ցույց տվեց, որ իհարկե տեղատոմս տարբերակը չէ ቱրիզմի զարգացման եւ Գյումրին ոտքի հանելու, սակայն այն մոդելցումներից մեկն է, որ հետագայում եւս մի քանի փողոցի կամ եւս մի քանի ենթակառուցվածքի զարգացման հետ կապված մարդկանց պլանները անպայման փոխվում են։ Գյումրիից դուրս մարզի այլ համայնքներում եւս սկսել է զարգանալ զբոսաշրջությունը։ Դրա նախապայմաններից մեկը մասնագետների խոսքով բնակիչների հյուրընկալ վերաբերմունքն է։ Բացի դրանից Շիրակի մարզում շատ են տեսարժան վայրերը։ Եթե նախկինում միայն մարդիկ պլանավորում էին իրենց այցը Գյումրի հետ կապված, այժմ արդեն պլանավորում են իրենց այցը Աշոցք, գյուղական համայնքներ, Հարիջ, Մարմաշեն, Անիի տարածաշրջանում է ակտիվացիա, դեպի Երևի Քոսկա։ Մեզ մոտ հիմնականում գալիս են գերմանախոսները, գերմանացիներ, ավստրացիներ, շվեցարացիներ, եվրոպացիներ հիմնականում։ Դե հետաքրքրությունները տարբեր է, դա կախված է հիմնականում տուրիստների նախասիրություններից։ Քաղաք Տուրեշ, հենց Գյումրիի 19-րդ տարի միջուկը, Սևտուֆի ճարտարապետությունը, լինում են նաև տարբեր քայլարշավներ Շիրակի մարզում, մի քանի կիլոմետր քայլարշավներ, դրանք հիմնականում եվրոպացի տուրիստներն են հետաքրքիր։ Գյումրեցիները միշտ հումորով, ինչքան էլ դժվարությունների մեջից անցել են, միշտ հումորով դրական ժողովուրդ է Գյումրեցին, դրական ժողովուրդ է։ Շատ սրտամոտ, սրտաբաց, հյուրասեր, մի խոսքով դրական լիցքերով լիքը։ Արցանը որպեսի դրած էին երեղեցին վրա եւ աղվոր էր այդ, որ դրատել էր, չեմ գիտեր ինչ է անունը, դրատել էր մեջը եւ հոնդեղը խաղավայրները դար շատ աղվոր էին։ Կնոսածին բես ինչպես կիչարաջ որնայամ եմ առաջին անգամն է գուկանք Հայաստան եւ իմ Գյումրու այցելեցին, ճամպաները չենք գիտեր, ոյ մեկում ո հարցուցինք որտեղ եմ դերթանք, որ ճամպի մի դերթանք, բոլորն ալ սիրով մեզի ճամփաներ ցույց տվին։ Դեղ մնալ եկավ, որ մենք սխալ ճամփա եկալեցինք, իդ գինը մեր եդևեն եկավ, եւ մեզի ճիշտ ճամփան ցույց տվեց։ Շնորհակալ ենք բոլորին, իրավես ալ գեղեցիկ քաղաք մնե, գեղեցիկները շատ գեղեցիկ են։ Հանգստի պլանավորման ընթացքում յուրաքանչյուր զբոսաշրջիկ ուշադրություն է դարձնում նաև գնային սանդղակին եւ մատչելիությանը։ Գյումրին համեմատած մի շարք քաղաքների եւ հանգստյան վայրերի հետ ավելի մատչելի է զբոսաշրջիկների համար։ Հիմնականում թանկարժեք ծառայություններ են մատուցում հյուրանոցները, սակայն առաջարկվում է այլ ընտրանք, եւ տուրիստն ինքն է ընտրում, թե գնային ինչ սահմանում եւ որ ծառայությունից պետք է օգտվի։ Աստղապաշական ասել է մի քիչ հարաբերական է, որտեղ գնային քաղաքականությունը կարող է սկսվել 5000-ից, օրինակյով, կամ վերջանա 40000-ի, այսպես զբոսաշրջիկը ինքն է ընտրում, թե ինչ պայմաններով ինչ ծառայությունները սպասարկվելու եւ իրեն տրամադրվելու։ Եթե ինքը ուզում է ավելի բարձր որակի սպասարկում իրականացվի, պարզ բանալու, դրա համար պետք է ինքը համապատասխան պետք է վիճառում կատարի։ Զբոսաշրջության սեզոնը նոր է մեկնարկել, չնայած առկա մի շարք խոչընդոտներին, մասնավորապես Գյումրու քարուքանդ փողոցներն ու փոշու առկայությանը, ակնկալվում է, որ քաղաքը կշարունակի գրավել զբոսաշրջիկներին։ Մենու Ասլամազյան, Խան Հովանիսյան, այսօր։